2006 թվական, 23 սեպտեմբերի, Արթուր Աբրահամը անցկացնում էր IBF վարկածով աշխարհի չեմպիոնի գոտու 3-րդ պաշտպանությունը, որը նվաճել էր 2005 թվականի դեկտեմբերի 10-ին, Kings League EK-ի դեմ մենամարտում, նոկաուտի ենթարկելով նրան 5-րդ ռաունդում, 2 անգամ ավստրալացի Շենն Թեյլորի և գանացի Կոֆի Անտոսի նկատմամբ միավորների վստահ առավելությամբ, հաղթանակներով պաշտպանելով IBF վարկածով աշխարհի չեմպիոնի գոտին, Արթուր Աբրահամին մենամարտի ձեռնոց է նետում չեմպիոնական գոտու պարտադիր հավակնորդ կոլումբիացի Էդիսոն Միրանդան, ով մինչ այդ պահ չէր տեսել պարտություն։ Միրանդան մենամարտը սկսում է շատ ակտիվ, բայց Աբրահամը տալիս է արժանի պատասխան։ 4-րդ ռաունդում եղավ կարևոր իրադարձություն, որը կարևոր դեր խաղաց մենամարտի ելքի վրա։ Արթուր Աբրահամը մոտ էր Միրանդային նոկաուտի ենթարկելու, բայց բաց թողեց պատասխան հարված, որի պատճառով ստացավ ծնոտի կրկնակի կոտրված։ Կոտրվածքների պատճառը այդ պահին Արթուրի Վերանի բաստինելն է, այլապես կարծում եմ կարող էր խուսափել այդ վնասվածքներից, և ինչ բոլորը կարծում էին, որ Արթուրը կդադարեցնի մենամարտը, ընդունելով իր պարտությունը, նա արեց ճիշտ հակառակը, ցույց տալով Արթուր Աբրահամ հաղթողի հոգեբանությունը։ 5-րդ ռաունդում Միրանդան կանխամտածված գլխով արվածեց Արթուրի ծնոտի, բայց իրն ենք նպատակին չհասավ, և չնայած նրան, որ արյունահոսությունը ավելի ուժեղացավ, չնայած ցավի և այն հանգամանքին, որ մրցավարը չորակազրկեց Միրանդային, փոխարենը մենանելով 2 միավոր, Արթուրը իր մարշի հետ նորից որոշում կայացրեց շարունակել մենամարտը, կրկին անգամ ցույց տալով իրական հաղթողի հոգեբանությունը։ Հաջորդ 7 ռաունդների ընթացքում Միրանդան ուներ մի փոքր առավելություն, բայց Արթուրը չէր նահանջում և հաճախ շատ լավ հակահարվածներ էր իրականացնում։ 7-րդ և 11-րդ ռաունդների ընթացքում կրկին կեղտոտ քայլերի գնաց նա, հարվածելով գոտկատեղից ներքև, որի համար մրցավարը Միրանդայի միավորներից հանեց ևս 3-ական միավոր, և վերջնական արդյունքում 12 ռաունդներից հետո մրցավարները արժանիորեն և միաձայն որոշմամբ միավորների տարբերությամբ հաղթանակը շնորհեցին Արթուր Աբրահամին, և նա 3-րդ անգամ պաշտպանեց իր չեմպիոնական գոտի։ Ահա ինչպիսին է լինում հաղթողը, ահա ինչպիսին է հայ հաղթական գենը։ Պետք է նշել նաև, որ 2008 թվականի հունիսի եղավ Աբրահամի և Միրանդայի միջև 2-րդ մենամարտը, որը սակայն չեմպիոնական գոտու համար չէ, այն պատճառով, որ այն կայանում էր 2-րդ միջին քաշային կարգում, իսկ Արթուրը IBF վարկածով չեմպիոնական գոտին նվաճել էր միջին քաշային կարգում։ 4-րդ ռաունդում Արթուրը 3 անգամ նոկդաունի ենթարկեց Միրանդային և մրցավարը ընդհատեց մենամարտը, հաղթանակը շնորհելով Արթուրին, թագավոր Արթուրին, հայ հաղթողի հոգեբանությամբ Արթուրին։